Եթե մեր քայլերը ստեղ են ուղղվում որպես սովորույթ միայն, միգուցե եթե մենք չենք գալի այստեղ Աստծո հետ ամենօրյա կենդանի հարաբերություն ունենալու համար, այդ սովորույթը հնարավոր է մեզ ձանձրույթ պատճառի և մի օր էլ ձանձրանանք էլ չգանք։ Չէ՞ որ մենք մարդ ենք և սովորության համաձայն մեր տները, մեր հարազատներին այցելություն ենք անում, գնում ենք, գալիս ենք, չէ՞։ Բայց մեկ է կտենես, կարանք ձանձրանանք, մարդ ես, էլի ֆիզիկական մարդ ես, և այդ սովորույթը ուրեմն մեզ դադարենք կատարելուց, և Աստծո հետ այդ կենդանի հարաբերությունը մենք կորցնենք։ Եվ մեր հավատքը դադարի գործելուց։ Շատ հաճախ ինչի եմ ասում այդ սովորույթը օգուտ է, որովհետև շատ հաճախ փորձությունների ու դժվարությունների մեջ ենք ընկնում, հավատքի փորձությունների, և այդ սովորույթի համաձայն, երբ որ գալիս ենք հավաքույտի կամ եկեղեցի, այդ ժամանակ մեզ այդ սովորույթը օգնում է, որ մենք արթնանանք, լավ էր ասում ենք, ինչ լավ էր սովորույթի համաձայն եկանք, թե չէ ինչ-որ փորձության մեջ էինք կամ չգիտեմ մոլորության մեջ էինք, և սովորույթի համաձայն, երբ որ գալիս ենք եկեղեցի պատարագի կամ հավաքույտների պաշտամունքի, այդ ժամանակ այդ սովորույթը մեզ օգնում, Աստված ստեղ բզում է մեզ, և մենք կարողանում ենք մեր հավատքը արթնացնել։ Բայց եթե անընդհատ սովորույթ լինի ու հավատքով չգանք, սա արդեն կարա մի օրը ձանձրույթ պատճառի, և այդ ձանձրույթի պատճառով մենք կարանք ուրեմն Աստծուն չմոտենալ։ Մենք խաչվերացի տոնը տոնեցինք, շատերս մեր ազգը սովորույթի համեմատ այս տոնը տոնեց, լավ արեցինք, ընտիր տոնը, ոմանք որպես ազգային տոն նայեցին, ոմանք որպես քրիստոնեական տոն նայեցին, ոմանք որպես հանգուցյալներին հիշատակելու ինչ-որ առիթ տեսան սրա մեջ, ոմանք էլ ճիշտ ավետարանի ուրեմն հավատքի հետևորդների նման առիթը օգտագործեցին ևս մեկ անգամ Քրիստոսին պաշտելու, փառաբանելու, նրա խաչի մասին խոսելու, զրուցելու, խորհելու Քրիստոսի խաչի վերաբերյալ։ Բայց եթե մենք նայում ենք պատմությանը Սուրբ խաչի վերաբերյալ, այս պատմությունը ուրեմն մեզ ավանդությամբ է հասե, բայց եկեղեցին այս ավանդությամբ ուրեմն վերցված պատմությունը, դուք հիշում եք հավանաբար պատմությունը, չէ՞, ոնց ալնում խաչը Հիսուս Քրիստոսի տանում են, և այսպես գերեվարված տեղից, և մեր ավանդությունը, մեր ուրեմն պատմիչները պատմում են, թե ինչպես մեր ուրեմն հայկական գունդը մժեշ գնունու այդ գլխավորությամբ, չէ՞, օգնում է, բերում են տան։ Մենք Աստվածաշնչից մենք տեսնում ենք, որ այս բանի մեջ պատմություն չկա, բայց եկեղեցին այս ուրեմն խաչի տոնը, կարևորագույն տոնը ընդգրկել է ուրեմն եկեղեցական տոնացույցի 5-րդ ուրեմն գլխավոր տաղավար այդ տոների ցուցակում։ Հիմա մենք շատ հաճախ, չգիտեմ, դուք լսել եք, չեք լսել, շատերս ասում ենք, որ շատերը կան խաչի թշնամիների մասին, հավանաբար դուք լսել եք ավետարանից, ոնց առաջի ուրեմն կորնթացիների առաջի գլուխն էր, որ խաչի թշնամիների մասին է խոսվում, և ինչպես են ուրեմն խաչի քարոզությունը համարվում աշատերի համար հիմարություն, կորսվածների համար հիմարություն,
բայց ավետարանը մեզ տեղեկացնում է, որ դա Աստծո զորությունն է, եւ շարունակությունը իմաստության մասին է խոսը, հիմա կուզեմ մենք որպեսզի իմաստության այդ վերաբերյալ խոսենք, թե աշխարհի իմաստությունը, թե ուրեմն մարդկային իմաստությունը եւ Աստծո իմաստությունը. Այնուամենայնիվ, Կորինթացիների թուղթն, այնուամենայնիվ կատարյալներուն իմաստություն, կատարելություն, չէ, մի ռոպե, այնուամենայնիվ կատարյալներին իմաստություն են քարոզում, սակայն ոչ այս աշխարհի, ոչ էլ այս աշխարհի իշխանների իմաստությունը, որ ոչինչ պիտի հանգի, այլ Աստծո խորհրդով ծածկված իմաստություն են քարոզում, որ Աստված հավիտենականությունից առաջ սահմանեց մեր փառքի համար, որն այս աշխարհի իշխաններից ոչ մեկը չճանաչեց, քանի որ եթե ճանաչած լինեին, փառքի տիրոջը չէին խաչի, հապա ինչպես գրված է, ոչ աչքն է տեսել, ոչ ականջը լսել, ոչ էլ մարդու սիրտն են մտել այն բաները, որ Աստված պատվիրեց նրանց համար, ովքեր սիրում են իրեն, բայց Աստված հայտնեց մեզ իր հոգով, որովհետև հոգին ամեն ինչ քննում է, այո, նույնիսկ Աստծո խորունգ բաները, որովհետև մարդկանցից ով գիտի մարդու ներքուստ, թե ոչ մարդու հոգին, որ նրա մեջ է, այնպես էլ ոչ ոք չգիտի Աստծո բաները, եթե ոչ Աստծո հոգին։ Մենք մարդկային զորությունը, շատ հաճախ մեր մարդկային զորությունը գերագնահատում ենք, բայց Աստված իմաստությամբ հավատքը, ինչ ասեմ, որ այս աշխարհի իշխաններից ոչ մեկը չճանաչեց, քանի որ եթե ճանաչած լինեին, փառքի տիրոջը չէին խաչի, աշխարհի իմաստությունը ոչինչ է ասում, ոչինչ է, աշխարհի իմաստությամբ միտեղ էլ ասում, որ Աստված խափանեց այս աշխարհի իմաստությունը, որովհետև մարդիկ փորձում են իրենց իմաստությամբ Աստծուն ճանաչեն։ Մեր իմաստությունը տարբերվում է յուրաքանչյուրից, տարբեր իմաստությունը Աստված տվեց։ Մեր մարդկային խելքը մեզ բավականացնում է այնքան, որ այսօր մարդիկ տիեզերքը լցրել են տարբեր տեսակի սարքավորումներով եւ այս երկրագունդ մոլորակի վրա տարբեր տեխնոլոգիաներով օգտագործելով մարդկային իմաստության արգասիքն ասա, որ ամեն ինչ փորձում է ուրեմն մարդը հասկանա, օգտագործի, իր փառքին ծառայեցնի, բայց մենք տեսնում ենք, որ այս իմաստությունը մարդկանց չհոգնեց, որպեսզի Աստծուն իրենց իմաստությամբ գտնեն, որովհետև Աստված ասում է, այս աշխարհի իմաստությունը ուրեմն փչացրեց, որպեսզի մարդիկ իրենց իմաստությամբ չկարողանան ճանաչեն Աստծուն, որպեսզի չպարծենան։ Խաչի քարոզությունը կորսվածների համար ասում է հիմարությունը։ Այսօր եթե մենք նայեմ ենք, խաչի քարոզությամբ տիեզերք մտնել, հավիտենական կյանք մտնել, փրկություն ունենալ, մարդկային իմաստությունը հիմարությունը համարում։ Շատերից լսած կլնեք, նույնիսկ հենց Քրիստոսի խաչելության ժամանակ, երբ որ խաչվում էին երկու ավազակները և Տեր Հիսուս Քրիստոսը, ուրեմն խաչվողներից մեկը ասեց, եթե դու Տերն ես, թե մեզ էլ ազատի, այսինքն փորձեց իր իմաստությամբ վերլուծել և Հիսուս Քրիստոսի մեջ մարդկային իմաստությունը չբավականացրեց, որպեսզի տեսնի պրկչին, և մարդկային իմաստությամբ ինքը չկարողացավ հասկանալ Աստծո փրկությունը,
Այսօր մեր շատ քրիստոնյաների մոտ հուսահատության, հուսալքության, հավատքի թերահավատության պատճառը հանդիսանում են, որ մենք հավատքով մոտեցել ենք Աստծուն, մկրտվել ենք հավատքով, փրկությունը մեզ Աստված շնորհել է, մենք հավատով մոտեցել ենք, բայց կամաց-կամաց շատ հաճախ մենք փորձում ենք արդեն մեր հոգևոր կյանքի մեջ իմաստությամբ ճանաչել Աստծուն, մեր իմաստությամբ. Եվ տեսնում ենք մեր ուրեմն այս մեր մտածողությունը, մեր իմաստությունը ոչ մի կերպ չի կարողանում Աստծուն հասկանալ, եւ Սատանան էլ կողից, ուրեմն հպարտությունն էլ աշխարհը կողից մտնում են, դե ասում են, եթե Աստված կա, ոնց կարա սենցելի, ոնց, ինչքան պրիմիտիվ հարցեր եք լսել Աստծո մասին, որ ասում են, դե որ Աստված կա, խիերը սենցելնեմ, դե որ Աստված կա, խի անենցելնեմ, դե որ Աստված կա, չգիտեմ, ոնց ա փրկելու, դե մարդը մեռավ, գնացող դառավ, ոնց ա նորից հարություն առնելու, ինչքան եք լսել մեր հարազատներից, բարեկամներից, սենց բաներ ենք լսել։ Եվ այս պրիմիտիվ հարցերը Աստծո համար, Աստծո համար ծիծաղելի ա թվում, որովհետև Աստծո իմաստությունը մի ուրիշ բան ա ասում, մարդու իմաստությունը մի ուրիշ բան, Աստված շատ տեղեր շեշտում ասում ա, չէ, ասել ա, որ իմ ճանապարհները ձեր ճանապարհները չեն, օրինակ տեսեք, մարդիկ իմաստությամբ ուզում են հասկանան հավիտենական կյանքը, մեր իմաստությամբ, մենք մեր առջև ունենք մահը, մեզ համար հավիտենական կյանքը հասկանալի չի կարող լինի մեր իմաստությամբ, մենք գիտությունը ունենք, բայց չենք հասկանում հավիտենականությունն ինչ է, մեզ պետք է օգնի հավատքը, մենք հավատանք Աստծո խոսքին, որպեսզի մենք կարողանանք այդ հավատքի մեջ ուժ ստանանք, մեր հոգևոր կյանքի մեջ ուժ ստանանք, բայց մեր իմաստությունով, եթե փորձում ենք հավիտենական կյանքը հասկանանք, չենք կարանալու, և Սատանան էլ փորձելու է, աշխարհը փորձելու է մեզ թերահավատ դարձնի, և դարձնում է։ Դրա համար Աստված ինչ ասում, շատերը խաչի քարոզությունը կորսվածները, հենց շեշտում ա Պողոս առաքյալը, կորսվածների համար խաչի քարոզությունը հիմարություն ա, որովհետև մարդիկ իրենց իմաստությունով պրիմիտիվիզմ են տեսնում սրա մեջ, ոնց կարա խաչյալը, խաչի վրա մեռնող մեկը ուրեմն Աստված լինի, մեր իմաստությունը չի հերիքում հասկանալու սա, մեզ հավատք ա պետք, սիրելի եղբայրներ, քույրեր, հավատալ, հավատք, Աստծո խոսքին վստահել, ոչ թե փորձել Աստծո խոսքը քննել, Աստծո խոսքը քննել, Աստուն քննել, սա ուրեմն մեզ փակուղի ա տանելու և թերահավատության, որովհետև այսպիսի բան չի եղել, Աստուն մենք չենք կարա առանց իրա ճանաչել, մենք պետք է Աստծո խոսքին հավատանք, վստահենք, որպիսի մենք կարողանանք մեր հավատքի կյանքի մեջ առաջ ընթանալ, մեր մարդկային իմաստությունը մեզ չի բավականեցնի, որպիսի մեր հասարակ մի բան մեզ ապրեցնի, մեզ որոշ բաների կարող ա կյանքի մեջ փորձում ենք, իմաստությամբ ապրենք ու մեզ օգնում ա, բայց տեսեք, զորություն չունենք մեր կյանքը պահելու, եթե մեր իմաստությանն ենք հուսում, օրինակ դուք տեսեք, մի հատ հասարակ բան, հիմա մենք փորձում ենք մի մեր շունչը պահենք, դուք կարաք փորձեք, եկեք հլա փորձենք, հա, ով ինչքան կարա, հլա պահեք, բայց ես չեմ ուզում բանանակ, ով ինչքան կարա, եթե պահեցիք, լավ արեցիք, աշխարհում եզակի մարդիկ կան, որ այդ շունչը կարան ընդամենը պահեն 2 րոպե կամ 3, ես չգիտեմ դուք ովքերը այդ իմ ասածը արեցիք, բայց հավանաբար ինչ-որ բան փորձեցիք ու հաստատ գիտեք, որ չեք կարա, մեր զորությունը հերիքում ընդամենը մի րոպե կամ չգիտեմ ինչքան, ու դրանից հետո մենք կմեռնենք, եթե չշնչենք, եթե մեր մարդկային զորությունը ընդամենը մի րոպե հետո մեր շուրջը փակի Աստված ու մի րոպե հետո մեռացենք մենք, մեր իմաստությունը մեզ չի օգնի, մեզ զորություն չի տա, որպեսզի մենք ապրենք, բայց Աստծո վրա ունեցած մեր հավատքը, 2-ն էլ իմաստությամբ են քննում, ասելս գիտեք որնա, որ մենք
Աստծո վրա ունեցած մեր հավատքով մահին էլ այդ ուրեմն բժշկելու մահվան մեջ գտնվող ինչ որ մեկին էլ Աստված կարա հարություն տա, բայց մեր ունեցած իմաստությունով մեր շունչը մի ռոպե եթե մենք պահենք, մեր ունեցած իմաստությունով էլ չենք կարա մեզ կյանք պարգևի, մենք մեռած ենք։ Այսինքն մարդու զորությունը շատ պակաս է, շատ քիչ է, ընդամենը մի ռոպե չի բավականեցնում, եւ Աստված չի թաքցնում այդ մեզնից, ասում է այսինքն շունչդ պահեմ, մեռած ես, դու ո՞նց ես դուրս գալի Աստծո դեմ քո իմաստությունով, պորոտ-պորոտ խոսեմ, ես ես կանեմ, ես են կանեմ, եւ սատանան, աշխարը, էգոն մեր եսը կողից ասում են, իհարկե կարաս անես, արա, արա, բայց մոռացել ես, որ դու մի ռոպե հետո կարաս մեռնես, որ սենց շունչդ բռնի Աստված, ի՞նչ է քո զորությունը։ Չէ, մեր իմաստությունը ուրիշ բան ասեմ, շատ հաճախ ես ինձ համար տարիներ առաջ այտենց բան էի արել, այտենց որ չգիտեմ ոնց ասեմ, այսինքն խոսում այտենց միշտ հարաբերվելուց Աստծո հետ, երբ որ հավատքի եւ իմաստության մասին այտենց իմ մեջ միշտ կռիվներ ա եղել, բան հավատքը մի ուրիշ բան ա, իմաստությունը մի ուրիշ բան, բայց եթե քո իմաստությունը դու ենթարկվել տաս Աստծո հավատքին, Աստված կարա օրհնի քեզ այդ իմաստությունը օրհնության վերածի եւ քո համար, եւ քո շրջապատի համար, եւ ուրեմն Աստծո փառքի համար, բայց եթե քո իմաստությունը դու գործածես առանց Աստծո հավատքի, չի բավականեցնի քո զորությունը նույնիսկ մի ռոպե քեզ ապրեցնի։ Մենք մեր իմաստությամբ գիտենք, որ շունչներս պահենք կմեռնենք, բայց մեր իմաստությամբ չենք կարող մեր կյանքը մի ռոպեից հետո պահենք, հասկանում ես, բերաններս ենք բացն վրաս, ասում ենք Տեր Աստվածո տուր, այ, չենք եղել, թե չէ կմեռնենք, բայց Աստծո հավատքը, զորությունը մի ուրիշ բան ասում, ասում է Տեր Հիսուսն, ասում է մարդ մենակ հացով չի ապրում, այլ նաև Աստծո խոսքով, պրիմիտիվիզմ է, մտածում ենք խաչի քարոզությունը, ասում է կորսվածների համար հիմարությունը, ո՞նց կարա մեկը, որ խաչվում էր, մեռնում էր աչքերի առաջին, հավիտենական կյանքի ստեղծողն ու արարիչն էլ, չի ջոգում, ասում է հիմարությունը, այս ինչա, բայց ասում է Աստծուն հավատացողների համար դա Աստծո զորությունն է, այսինքն եթե մեր ուղեղով փորձում ենք հասկանանք ինչ է խաչը, մենք կորսված ենք, չենք հասկանալու, բայց որ Աստծուն հավատում ենք, մեր համար զորություն առնելու։ Պատկերացնում եք ինչ եմ ուզում ասեմ։ Լավ, ձեզ մի հատ օրինակ բերեմ, շատ ակնառու օրինակ է եւ աստվածաշնչից է էլի, Երիքով քաղաքը ուրեմն պաշարված է Իսրայելի բանակով, ներսի քաղաքի զորավոր մարդիկ, հզորագույն ուրեմն պաշտպանունակություն ունեցող, ռազմավարություն ունեցող պարսպապատ քաղաք է ինքը, Երիքովը, եւ պաշարվել է ինչ որ վատ զինված, Իսրայելը այդ ժամանակ անապատից որ եկել էր, զինք ու զինամթերք չուներ, վատ զինված ժողովուրդ էին, ունեին քահանաներ, ունեին ուխտի տապանակը, որ տանում էին իրար հետ, այդ ունեին որոշ բաներ, բայց զենք այդ ձևի չունեին, այդ բանակ ունեին որոշ, բայց զենք զինամթեր չունեին, ինչպես Երիքովն ուներ, Երիքովն ուներ պարիսպներ, իրանք այնքան էին ռազմականացված, ուրեմն որ պարիսպ էին կառուցել, հատուկ ստրատեգիա ունեին մշակած իրենց քաղաքը պաշտպանելու, չէ՞, եւ հանկարծ Երիքովի ժողովուրդը ներսից պատրաստվում են ուրեմն պաշտպանության, Իսրայելի հարձակումը, տեսեք ինչ ա, սենց ֆռռում են այդ ժողովուրդն ընկած այդ քաղաքի շուրջ, այդ ֆռռողներն էլ շատ հաճախ այդպես կռիվ հեշտ չէին արել, այդ այդպես կռիվ դուք լսել եք, Իսրայելն էլ պատմությունը այդպես կռիվ չի պատմել, ասում ա դուք այդ քաղաքի շուրջը պտտվեք ձեր առանց ձեն հանելու, հա մենք եկեք հլա պտտվենք, մենք եկելենք մեր դեմը պատերազմի այդ բանն ա, անուն ինչ ա, այդ պարիսպներն ա, զինված ժողովուրդը, Աստված մեզ ասել ասես պտտվենք, այ մարդ մենք պտտվել ո՞նց պտտվենք, այտենց կռիվ չի լինի, պրիմիտիվիզմ ա, իմաստությամբ չես կարա այդ հասկանալ,
Բայց իրանք պտտվում են, խի հավատում են, որ Աստված ասե, ավելի լավը Աստծո ասածն անենք։ Մարդկային իմաստության պատերազմների օրենքների մեջ այտենց կռիվ չկա։ Դուք կարդացեք, ասեք կա։ Չկա։ Ասում մի օր էլ պտտվեք, էլ մի օր էլ են պտտվում։ Հիմա այս իսրայելի ժողովուրդ ասում են, ասես կռիվ չլինի, այն ներսի ժողովուրդն ասում են, ես ինչ են անում, մենք պատրաստվել ենք կռվելու բան, իմաստության ոչ մի թել չես կարող բացատրություն տասրել, բայց պատերազմը տեղի ունենում։ Պատերազմը տեղի է ունենում, և այս պատերազմը հաջողակ է, քանի որ հարցակվող կողմը հավատքով ամոտենում, ոչ թե իմաստությամբ։ Իմաստությամբ բացատրություն չկա, սիրելիներ, հասկանում եք, այտենց չի լինում։ Պարիսպը պետք է հատուկ տեխնիկայով քանդեին իրանք, հասկանում ես, պատերազմի պաշտպանության, չգիտեմ, ռազմագիտության մեջ այտենց պատերազմ չկա, որ Պարիսպի շուրջը ֆռռաս, այտենց չկա, մարդկային պատմության մեջ չկա։ Բայց Իսրայելի ժողովուրդը մի օր, երկու օր, երեք օր, այն մարդ 4 օր, 5 օր, դա պտտվում են։ Այն ներսի ժողովուրդը, մի չգիտեն, սրանց անելիքն ինչ, նրանք էլ ընդեղ են մոլորած, չգիտեն հարցակվեն, թե չհարցակվեն, տես բան չեն տեսել։ Եվ հանկարծ 7-րդ օրը ասում է, դուք ինչ կանեք, ասում է կգորակ, այն մարդ գորալով պատերազմը, չի ասում կհարցակվեք, սենց աչքից կկակ, ձախից կկակ, ինչ որ ռազմավարություն չկա, լոգիկա չկա դրա մեջ, հասկանում եք, տրամաբանություն չկա, իմաստությամբ չես կարա դու Աստծո ասածը, դա շատերի համար ասում են ես հիմարություն է, միգուցե ասել են, որովհետև տրամաբանությունը չի հասկանում այդ, և հանկարծ տեղի ունենը, ուրեմն մի հրաշք, մի երևույթ, որը որ տրամաբանության մեջ չես կարա տեղավորի, բայց այդ գորալուց հետո պարիսները փլվում են, այդ պատերը փլվում են, այտենց տրամաբանություն չկա, հետո փորձել են ինչ-որ, չգիտեմ, քանդվելուց հետո, ինչ-որ մեր օրյա գիտնականները բացատրում են, սրանից կլինի, ռեզոնանս, չգիտեմ ինչ, այս բանը, ինչ-որ բացատրություններ են տալի պրիմիտիվ, բայց ինչն ասել ես, ոչ կատարող ժողովուրդը, այդ հավատքով կատարող ժողովուրդը Իսրայելը տրամաբանությամբ, իմաստությամբ չէր կարան բացատրել այդ ինչ ա կատարում, բայց իրանք հավատքով Աստծո ասածը անում էին, և օրհնության հաղթանակի ուրեմն ելքը դուրը բացվեց իրանց համար։ Մեր կյանքերի մեջ նմանատիպ երևույթները ամեն օր են ընդնում, որ մենք ուզում ենք մեր տրամաբանությամբ մեր կյանքը լավացնենք, մեր երեխու գործերը հաջողացնենք, մեր հավատքի հավատավոր ժողովրդին ուրեմն ճիշտ ուղուն առաջնորդելով իրար հետ քայլենք, մեր անհավատ ժողովրդին դարձի բերենք, մեր մտածողություններն են սրանք, քրիստոնյայի մտածողություններն են, հոգսերն են, բայց սրանք մեր տրամաբանությամբ և մեր իմաստությամբ փորձում ենք լուծում տալ ամեն օր։ Միգուցե իմ ասացները շատերիդ համար ընդունելի չլինի, քանի որ դուք այտենց չեք անում, բայց ես չեմ ասում նրա համար, որ մենք անում ենք, թե չենք անում, ուղղակի խնդիրը բարձրաձայնում եմ, քանի որ իմ մոտ էլ ամեն օր նույն բանը առաջանում, և ես տեսնում եմ, որ տրամաբանությամբ, լոգիկայով դու չես կարող Աստծո հետ մտնես մրցության մեջ, հավատացյալ մարդը, հավատքի կյանքի մեջ քայլող մարդը, հաղթանակի ձգտող մարդը, տիրոջ ծառա աղախին մարդը, ինքը առաջին հերթին ուրեմն պդի հավատքով Աստծո խոսքին ենթարկվի, չփորձի Աստծո խոսքը տրամաբանությամբ հասկանալ, որովհետև Աստված ասում է, ես այս աշխարհի իմաստուն կարծողներին հիմարացրեցի, որովհետև իրանց չեն կարա մարդկային իմաստությամբ հասկանալ, ընդունել, ճանաչել Աստծուն, Աստծուն ճանաչում ենք հավատքով, հավատում ենք, մենք ոչ Աստծուն տեսել ենք,
ոչ էլ իրան ուրեմն շոշափել ենք, բայց հավատացել ենք, եւ այդ հավատքը մեզ խաղաղություն ա տվել, եւ մենք այդ հավատքի շնորհիվ Հիսուս Քրիստոսին Տեր ենք ընդունել, գնացել ենք իր Սուրբ, ուրեմն Միրոնով իր Սուրբ ավազանից մեր մայր եկեղեցում մկրտվել ենք, եւ իրեն հավատալով, իրեն խոսքին վստահելով մեր կյանքերի մեջ հիմա մեղքի դեմ հաղթանակ ենք ունենում, չէ՞ որ Աստծո խոսքին ենթարկվելով ենք մենք մեղքից հետ քաշվում։ Եթե մենք Աստծո խոսքին չվստահենք, չհավատանք, մենք հետ չենք քաշվի մեղքից։ Աստծո խոսքին ենթարկվելն ու վստահելն ա մեզ հետ պահամ, զորություն տալի, որ մենք մեղքը չգործենք։ Եթե մենք չհավատանք Աստծո խոսքին, ինչպես ասում ա, հավատացողների համար Աստծո զորությունն ա, չէ՞, մենք հավատում ենք, որ Հիսուս Քրիստոսը մեր համար խաչվել ա, չէ՞, դուք տեսել եք, որևից մեկը տեսել ա այդ։ Ես էլ չեմ տեսել, 2000 տարի առաջ ասում են եղել ա, ու հավատում ենք, ու ոնց որ մեր մեջ էտի չես կարա պոկի վերցնի, այդ հավատալով ոչ տեսել ենք, ոչ մեր ուղեղը կպատկերացնի, որ ոնց ա եղել, բայց մենք հավատում ենք, եւ դրան հավատալով, որ մենք արդեն Աստծո զավակներ ենք, չէ՞, այդ վստահությունը մեզ ներշնչում ա, որպեսզի մենք մեղքից հետ քաշվենք, մեզ զորություն ա տալու։ Թեպետ այդ պարագայի մեջ, այս պարագայի մեջ լավ կլներ մի քիչ խափեի կամ մի քիչ գողանայի, մի քիչ գործերս լավ կլներ էլի, բայց տենում եմ, չէ, լավ նեղություն քաշեմ, լավ հացը այս չգողանամ, այն կողինից չթալանեմ, որովհետև Աստծուն ես հավատում եմ, իր զավակն եմ, ինքը ինձ համար խաչվել է, մեղքերը ներել ա, ինձ զորություն տվեց այդ իմ հավատքը, որ մեղքից հետ քաշում, չանե, այսինքն Աստծուն հավատացողի համար, Աստուն հավատացողի համար խաչի քարոզությունը դա զորությունն ա Աստծո, մեզ կյանք տվող ուժն ա, որպեսզի մենք սուրբ ապրենք, թեպետ մենք մեր իմաստությամբ չենք կարա հասկանա։ Ես ձեզ հիշատակեցի, ասի կյանքիս մեջ տենց օրհնություն ա եղել, ու չասեցի, չեմ մոռացել, ինչներ օրհնություն ա եղել, որ տենց ֆորմուլա, ասենք այդ բանն էի, բանաձև էր ինձ համար, բանաձև եմ ինձ համար մի տենց Աստված տվել հատուկ, հավատքը սկսվում ա այնտեղից, երբ դադարում ա քո տրամաբանությունը, ավարտվում ա քո տրամաբանությունն արդեն, էլ չես կարող մտածես, մի հատ խնդիր կա քո առջև դրած, մի պրոբլեմ, փորձություն, որ իշ քան մտածում ես, չես կարա դրանից պրծնես, ուղեղդ պայթում ա, ընկնում ես պոլին լացում, չգիտես այս բարեկամին դիմես, այն հարազատին դիմես, ում դիմես, չկա ելք, չկա, քո իմաստությունը հատնում ա տեղ, այն օրը տեղից սկսվում ա հավատքի գործը, երբ որ քո լոգիկան, տրամաբանությունը ավարտվում ա, այն օրը տեղից ա սկսում հավատքի գործը, դու պատկերացրու, որ քոնն արդեն պրծել, այլ չունես, պատին ես հանդիպել, տեղ չունես գնալու, պարտված ես, գոյություն չունի քո համար լուծում, Աստծո հավատքի զորությունը այդ պստիկ նորը տեղից ա սկսում, բայց քան տեղ ունի դեռ գնալու հավիտենական Աստված ամենակարող, զորավոր, մենք մեր իմաստությունը, մեր լոգիկան, մեր մարդկային, ուրեմն այդ բանաձևերը պետք է ենթարկեցնենք Աստծո հավատքին, որպեսզի հավատացողների համար խաչի քարոզությունը զորություն դառնա, կորսվածների համար հիմարություն արսա, չէին հասկանում, այն ժամանակ էլ չեն հասկանել, եթե դու Աստված ես, դե ինչի խաչից ասվել, դե մի բան արա, չի հասկացվում, հնարավոր չի, բայց այդ տեղ մարդիկ կային, որ հասկացել էին, որ ով ա Հիսուս Քրիստոսը, հենց կողի ավազակը, հենց առաքյալներից շատերը, Պետրոսը, օրինակ ձեզ մի հատ հարց տամ, հեջ մտածել եք, սենց, այ մարդ ինչ լավ ա առաքյալների համար այն ժամանակվա, որ Հիսուս Քրիստոսը իրանց հետ ա եղել, ինչքան հեշտ ալ է Աստծո հետ, Քրիստոսի հետ ապրելը, ասենք
տեսել են, իրան հետ հաց են կերել, քնել են, չէ՞։ Հիմա հարց է սա, օրինակ, ի՞նչ եք դուք մտածում, այն ժամանակ էր հեշտ հավատալ Քրիստոսին, թե հիմա։ Լավ, հարցերը պահեք ձեզ, ես ուղղակի հնչեցրեցի, թող լինի փիլիսոփայական հարց, ինչպես ընդունված ասել, բայց ամեն դեպքում ձեր մեջին փորձեք, ի՞նչն էր հարցիս էությունը։ Ես մտածել եմ, երբ որ նորահավատ նորադարձ էի, միշտ ես մտածել եմ, ասել եմ, հա, Երանի, ես էլ առաքյալների հետ լնեի դրան, ինչքան լավ է, Հիսուս հետ մանեն եք, ինչ հեշտ ալ է, հիմի կախար լրիվ ես մեղքի աշխարհում, ես չար աշխարհում, մենք լրիվ ես Աստծուն մենք չենք տեսնում, հավատքով ենք մոտենում, իմ տրամաբանությունը հերիքել այսքան, որ այսքան էր իմ հարցի պատասխանը, բայց մի օր տենց մի ուրիշ, ուրեմն հարցի պատասխան ունեցա, Աստծուց էր, որովհետև, օրինակ, դուք իրար մոտ նստած ենք, մենք իրար մոտ նստած ենք, մեկս մի քիչ ուժեղ ենք, մեկս մի քիչ խելացի ենք, մեկս հիվանդ ենք, մեկս առողջ ենք, մեր զորությունները տարբեր են իրարից։ Դու ոնց կարաս քո կողքի նստած մարդում, ասես դու իմ աստվածն ես, ու հավատաս դրան, կարաս ասես։ Օրինակ Հիսուս Քրիստոսի ժամանակաշրջանը, երբ որ մենք ավետարանը կարդում ենք, Հիսուս Քրիստոսը հոգնում էր, քնում էր նավի մեջ, իրան չգիտեմ, օգնում էին այս գործն անելուց, պաշտպանում էին, հանկարծ չընգնի շորը, չտրորեն, ոտը չընգնի, ոբշեմ, սենց բան, մարդկային հարաբեր, ու քո կողի քայլող մարդը քո նման, որ սովել ասմա հաց տվեք, ուտեմ, ձուկեք, փեք, ինքն այփեմ, չգիտեմ էլի, դու քո կողի քայլող քեզ նման մարդում, որ զորությունով միգուցե մի քիչ ավել էր ինքը երևում այդ պահին, ասում ես դու իմ աստվածն ես, դու պատկերացնում ես այդ ինչ հավատ պդի լի, որ քո նման տեսած մարդում ասես դու իմ աստվածն ես, կատարյալ մարդ էր, չէ՞ տերը, կատարյալ մարդ էր և կատարյալ աստված, սա մեր դավանությունն է։ Եվ առաքյալները ու շատ-շատերը ասում էին դու իմ աստվածն ես, այմարդ էդ ինչ հավատ պդի լինի, որ քո նմանին ասես դու իմ աստվածն ես։ Մենք ունենք ժառանգությունը 2000 ամյա և ավելին միգուցե, և վկայությունների այդ բազում օրինակները, և մեր կյանքի մեջ մեր առջև ունենք հաղթանակած քրիստոնյաների սուրբերի կյանքի օրինակը, թե ինչեր են արել իրենք հավատքով, այդքանից հետո, որ այդքան օրինակները ունենք մենք, մենք դժվարանում ենք Աստծուն ասենք դու մեր Աստվածն ես, գիտես խի եմ ասում դժվարանում ենք, որովհետև իրա խոսքին չենք ենթարկվում, եթե մենք չենք ենթարկվում Աստծու խոսքին, սա շատ լուրջ հարց է, նշանակում է մենք իրան Աստված որպես չենք ընկալը, սա վտանգավոր խնդիր է, և մեր ազգը, որ կոչվում է քրիստոնյա, և շատ քրիստոնյա եղբայրներ, քույրեր, որ հեշտության մեղք են գործում, չենք հնազանդվում Աստծուն, մենք դժվարանում ենք հավատանք, որ Աստված է, Քրիստոսն Աստված է, բա այդ կողի մարդիկ իրանց նման մարդուն ոնց էին հավատում, որ Աստված, այսինքն մեր սուրբերի առաքյալների հավատքը ինչ մեծ զորավոր հավատք ալն է, և մենք այսօր այս նոր ժամանակներում, վերջին ժամանակներում ապրողներս շատ ավելի պդի հեշտ լինի մեզ համար հավատալ Քրիստոսին, քանի որ մեր առջև ունենք այդքան սուրբերի բազմությունը, հաղթանակած սուրբերի բազմությունը, իրենց կյանքի օրինակով մեղքին հաղթած այդ մարդկանց օրինակը, սուրբերի օրինակը, մեզ պետք է ուշ տա, թևեր տա, որպեսզի մենք ավելի հեշտ հաղթենք, և այդ մարդիկ չունեին իրենց առջև Քրիստոսին հավատացողներ ոչ մի օրինակ, իրանք էին առաջինը ու հավատացին, այսինքն ինչ մեծ զորություն, ինչ հավատք, ինչ անկեղծություն, որ իրանք ենթարկվում էին Քրիստոսի խոսքին ու իրենց բեռնից հանում էին, ասում էին ինչ ես, դու ես կենդանի Աստծո որդին, չէ՞, Քրիստոսը, ասում էին թե չէ։ Հիմա մեզ համար, սիրելի եղբայրներ, քույրեր, եթե դու մտածում եք ավելի դժվարա քրիստոնյա լինելը, ավելի ուրեմն դժվարա, ուրեմն Քրիստոսի խոսքը ապրել ես չար աշխարհի մեջ, սխալվում եք, մեզ համար ավելի հեշտ է, որովհետև մեր առջևից գնացողները հաղթել են, շատ շատերն են հաղթել, հաղթանակած եկեղեցին հիմա մեզ համար աղոթք է անում, մեզ ուրեմն այս
աստվածաշունչ մատյանն ունենք մեր առջև դրված կյանքի օրինակը, ոնց անենք, ինչ անենք, որ հաղթենք։ Այսինքն, թող ոչ մեկ ձեզ չխափի, որ հիմա դժվար կլինի քրիստոնեություն ապրելը։ Զորացեք Աստծո խոսքով, Աստծուն ենթարկվելը, հավատքով առաջ ընթանալը, մեր լոգիկայով չփորձենք Աստծո ասածները, քննենք, նոր անենք, ուղղակի հավատքով անենք ու պիտի հաղթենք։ Աստված օրհնի ձեզ, թող Աստված մեզ այնքան իմաստություն տա, որ իր խոսքին ենթարկվենք։ Այդքան է մեզ իմաստություն պետք։